Գլոբալ տաքացման պայմաններում խմելու եւ ոռոգման ջրի պակասը շատ էական է դառնում մեր տարածաշրջանի համար։ Հայաստանը ջրառատ երկիր է։ Գարնանը ձնհալին մենք 7.2 միլիարդ խորանարդ մետր ջուր ենք ունենում, բայց հուլիսին գյուղացին արդեն ջրի խնդիր ունի։ Մեզ անհրաժեշտ ջրի քանակը 2.5 միլիարդ խորանարդ մետր է, որը ցավոք մենք չենք կարողանում ամբարել։ Ջրային ռեսուրսների ռացիոնալ կառավարումը գերկարևոր խնդիր է Հայաստանի Հանրապետության համար։ Մենք պարտավորվում ենք 10 տարում կառուցել ևս 14 ջրամբար եւ կուտակել 5 միլիարդ խորանարդ մետր ջուր, որի 3 միլիարդը լիուլի մենք կօգտագործենք, իսկ 2 միլիարդ խորանարդ մետրը կվաճառենք մեր հարևաններին։ Ջուրը Աստծո պարգևն է մեզ։ Ջուրը կյանք է։ Հայաստանը կյանքի երկիր։